Եվ այսօր Հայաստանի Հանրապետությունում նախկին բոլոր քաղաքապետերը 90%-ով դատվում են։ Լոկները համար, որ ձայները կդրեն, ձայն չանեն, բերեն թուրքերին բնակեցնեն, ինչ ուզենան անեն Հայաստանի Հանրապետությունում։ Այն քաղաքապետերը, որոնք իսկական ժողովրդի կողմից ընտրվում են, որոնք ոչ կաշարկով, ոչ կեղծիկով ընտրվում են, դրանք այսօր ուրեմն քաշկոծվում են, բանդարկվում են, դատապարտվում են, ձայները կտրում են այդ քաղաքապետերի։ Գիտենաք, որ ես ուզում եմ ևս մեկ անգամ բարձրաձայնել, ուրեմն ես ասեցի 85 միլիարդ տանում են, քաղաքին 4 միլիարդ են տալիս։ Դրա համար առաջի անգամ 37 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմինը պետք է դատի տար Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Դա նոր կլիներ դեմոկրատական երկիր, որը կոպիտ խախտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 185-րդ եւ 186-րդ հոդվածի եւ տեղական ինքնակառավարման 86-րդ հոդվածներով։ Այդ դրա մեծամասնությամբ Դեկտեմբերի 7-ին անցել է 10 օր, ոչ մեկը չլսեցի ոչ մեկի բերանից։ Եկան Գյումրի, Շիրակի մտան, Աստվածազդա եկեղեցին, շոուն կազմակերպեցին ու դուրս եկան գնացին։ Միակ չասեցին, թե բնական 2500 հոգի անօտևան կա, անցել է 37-ը, մի ամիս հետո 38 տարի, վերջը այդ մարդկանց հարցերը ինչ պետք է լինի։ Ես իրանց բարձրաձայնել եմ, ասեք ձեր ծրագիրը, թե կոնկրետ 38 տարի Գյումրին համարվում է Հայաստանի Հանրապետության ամենաանապահով, ամենաաղքատ ուրեմն քաղաքը։ Ինչ միջոցներ եք կիրառելու, ինչ եք մի բան չլսեցինք բացի շոուներ կազմակերպելու։ Եվ ասում եմ, ես բարձրաձայն ասում եմ, չի կարող որևիցե մեկը լինի, որ կա ինձ հետ, ասի թե ես կաշառքի այդ խնդիրը ուրեմն պայմանավորվել եմ, կամ այդ Գասպարյան Հենդրիկը 13 տարի հետս աշխատել է, մի հատ կոկա-կոլա չի բերել ինքնձի իր կողմից դաժե հյուրասիրել։ Ես որ եկել եմ քաղաքապետ, ասել եմ առաջինը Գասպարյան Հենդրիկին եմ ազատելու։ Մտել եմ կաբինետս, ասել եմ ԱԱՑ-ին, տղաներ ինձ լսում եք, ուրեմն ես այդ կան ապրած 65 տարեկան սաղկյան, բրինյա որ շորերս հանեմ, չոր Հայաստանի քարտեզ դեղնի, մետքան ես 5 հատ ավտոմատի փամփուշտը մեջս է։ Այդ տները որ կառուցված է, հիմա այրան գնով է կառուցված։ Այսպես հեշտ ու հանգիստ աշխատավարձ ստանալ, ձեր երեխեքին պահել, մեզ էլ կործանել, բարձյալն Աստծով այղ դատաստանը կթափի ձեր գլխուն, այդքան բան, շնորհակալություն։